ուղերի նշաձև մարմնի վրա։ Պրիորաների վարորդները, դեպուտատները ու ռոպոպագանդիստները դա շատ լավ գիտեն, իսկ ցօրական մարտիկ ոչ։ Եթե գերմանացիներին, ովքեր Բախ ու Բեթովեն են տվել, Ադոլֆ Իտլերը բեմից կաննելով գորգորալով դերացեց ամբողի, մեզ ամբողի վերացել կարող են ու կարող են։ Թավեսով գորռամ ձեր վրա։ Մարգարիտա Սիմոնյանը, որը ընդհանրապես մի շափատ առաջ, ասում էր, ինչ լավ կլիներ, որ մենք Սիբիրի վրա աոտոմանի ռումփ փայտհացնենք եւ վերադառնանք քարեդար։ Ցրցամանելու որ ես վիդեոն պայմանական 50 հոկու փոխարեն, այդ 50000 մարդ, ես պետքա մի հատ հավեսով գորամ ձեր վրա ու պետքա օգտագործեմ թուրք, դավաճան, թալանչի բարերը։ Բայց արխային ես առաջին ու վերջի անգամներ, մենք էստեղ չենք հավակվել այս բարերը օգտագործելու ոչ էլ ձեր վրա գորալու համար։ Ես ուզում եմ ծածկել, առհասարակին չի են մեր հետ այդ մարտիկ խոսում գորալով։ Կարելիա չէ յենթադրել կամ հույս ունենալ գոնե, որ իրանց տանը, իրանց տնեցիքի հետ ինչ որ բան խոսելուց, իրանք խոսում են շատ հագից, շ Ո՞նց تنس փորենք անցնում են մեր հետ խոսալով։ Իրանք անցնում են ինչ որ تنس տրիգեր բարիեր օգտագործելու ու իրանք անցնում են բարձր գොරալոն։ Էտամ ինչ ունի միած շատ բարձ, շատ հագիստ եւ շատ գիտական ապացուցելի պատճառ։ Պատճառը դրա այնն է որ մարդը երբ որ խոսում է այսպես, ոնց որ ես եմ հիմա խոսում, իրա զայնի տատանումները կազմում են մոտավորապես 5 հերց վարկյանում։ Սա այն տատանման տեմպն է որը թույլ է տալիս մեզ անցնել բարիերը որոնք մենք խոսում ենք հասկանալ թե ինչի մասին ենք մենք խոսում։ Բանավիճելու իրար հետ եւ այլ Բացեր որիը սկսում եմ գոռալ, ինչքան ես բարձր եմ ձեր այդ խոսում, այդքան ձայնի տատանումը ավելի մեծանում է։ Օրինակ Սարսափ ֆիլմերում ճիճի ժամանակ ձայնի տատանումը կազում է 30-ից 150 Հերց, ու որքան բարձր է տատանումը, ադ այդքան շատ է ձայնը ազդում ձեր ուղեղի նշաձև մարմնի վրա։ Ես գիտնա շատ zev մարմինը ազդումա ձեր էմոցիաների վրա եւ ինչքան բարձր են ձեր էմոցիաները այդքան քիչ է աշխատում ձեր ինտելեկտը ինչքան բարձր են ձեր էմոցիաները այդքան քիչ է դուք լինում առհատ եւ այդքան արագ եք դուք ամբոխի եւ ամբոխի մասնիկի վերածվում եւ հավատացեք շատ հեշտ է ցանկացած մարդու վերածել ամբոխի եթե գերմանացիներին ովքեր բախ ու բետովեն են տվել ադոլֆ իտլերը բեմից կանգնելով գորգորալով վերածեց ամբոխի մեզ ամբոխի վերածել կարող են ու կարող են Այդ բանը շատ լավ հասկանում են բոլոր դեպուտատները, բոլոր պատգամավորները, բոլոր քաղցորտիչները, բոլոր բլոգերները եւ բոլոր այն խոսացող գլուխները, ովքեր ամեն օր մտնում են եթեր ու մեր վրա գորգռում են շատ բարձր։ Այդ գորգռոցի նպատակը շատ հստակ է՝ անջատել մեր ինտելեկտը եւ միացնել մեր էմոցիաները։ Բոլոր ռոպագանդիստները շատ լավ հասկանում են դա եւ դրա համար նրանք դիմում են ոչ թե մեր ուղեղին, այլ մեր էմոցիաներին, իսկ հանճարեղ ռոպագանդիստները դիմում են մեր բնազներին։ Կներեք, բայց մի քիչ շոտով այս կը մի տարի հետո Երևանում էլիքը բացվի համառը, էլիքը բացվի, այսպես ասած մազմացման սեզոնը, նորից մարտիկ դուրս կգան պրոմենադի եւ Երևանի փողոցներում նորից կհայտնվեն այդ սպիտակ դիվանները ու սպիտակ ծածր պրիորաները, ովքեր դու դու, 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 դու ինչորն էս բասերով, դագեստանյան рэփ միացրած քշելու են Երևանի փողոցներով, ներվայնացնելով նորմալ մարտկած, բայց եւ գրավելով որոշ կանանց ուշադրությունը մարտիկ շատ լավ վնասդաբար գիտեն որ այլ էլ բարձր ձայն է այդ ճճացող ողբածկը եւ այլ են ինքը գրավում է մարդկանց ուշադրությունը եւ պատասխան հաթոյա որոշակի հորմոնների առաջացման մասին ինչպես բոլոր կապիկներն են գոռում ինչպես պավլիներն են իրենց փոչերը բացում եւ ինչպես բան ընդհանրապես ворս թրճուններն են հա փորձում են ինքս արտակինով գրավել եկերի ողբածկը նույնպես քաղցիչները ռոպագանդիստները եւ այլք փորձում են գրավել մեր ուշադրությունը ճնշելով ինտելեկտը եւ դիմելով էմոցիաներին Արավել հանճարեղ ipropagandistները միջ դիմում են նույնիսկ ոչ թե սովորական էմոցիաներին, այլ բնազներին։ Պրիորաների valueOfները, դեպուտատները ու ipropagandistները դա շատ լավ գիտեն, իսկ սովորական մարդիկ ոչ։ Եվ այ դրա համար էլ մեր պրիորաների value-ները բարձր զլած hierarchy-ով գլորվում են Երևանի փողոցներով, իսկ Ռուսաստանի հերոստալիկներով անընդհատ գոռում են իրար վրա։ Այստեղ ասենք երևի նաև Հայաստանի դեմ մղվող հիբրիդային պատերազմներին, ավելի շուտ հիբրիդային չէ, հիբրիդային պատերազմների մասին երևի մենակ տած չի խոսել, բայց հիբրիդային պատերազմ եթե Հայաստանի դեմ սկսվի, մենք սովորականին երնեք կտանք։ Հայաստանի դեմ դեռևս մենակ տեղեկատվական պատերազմի ողող բաղադրիչներ են վարվում եւ խոսենք օրնակ դրանց մասին, էլի։ Եվ խոսենք այն նա մասին, ավելի շուտ ինչպես են մեր խոսածող գլուխները շատ հաճախ գերագնահատել են ամբողջ process-ը, որը Հայաստանի դեմ վարվում էր։ Մեսընքն այդ փորձում են համոզել, որ հիբրիդային պատերազմով Ռուսաստանը փորձում է մեզ համոզի ինչ-որ ձև, որ մենք մտնենք Հայաստանի, Հայաստանը որպես ինչ-որ ձև մտնի Ռուսաստանի գազմ, հա։ Ես ճակավ չեմ այդպես մտածել, որովհետեւ մի քանի ղիրք եմ կարդացել գոնե տեղեկատվական պատերազմների մասին, եւ այն բնույթը, որը այսօր գնում է Հայաստանի դեմ, նա չի խոսում այն մասին, որ Ռուսաստանը իրոք մեզ փորձում է պարտադրել ինքնիշխանության ավելի մեծ կորուստ, հա, ավելի մեծ աստիճանի կորուստ։ Սա խոսում է ի պարզապես կարծում եմ բազապես բռնակառուսեն այստեղ ամեն ինչ ինչ կա չթողնելով ոչ մի գործունեության մեխանիզմ չթողնելով ոչ մի աշխատող իղկենսունակ ինստիտուտ եւ փորձելով բազապես փլատակներ վերացել ամբողջ մեր հասարակությունը նայ վ մենթալ մակարդակով էլի Ինչո՞ւ ես այսպես կարծում, եւ ելի խոսենք բացենք օրինակներով, ու համեմատենք այս տեղեկատվական ապաերազմը, որը Հայաստանի դեմ մղվում է մեկ այլ տեղեկատվական պատերազմի հետ։ Սկզբից գնանք մի փոքր հետ, 10 տարի հետ, 2013 թվականը, եւ երբ որ մենք մեկ դիշերվա մեջ մցրեցին մաքսային միություն։ Ինչ ենք մենք հիշում, երբ որ հետ ենք գնում եւ փորձում ենք հիշել այն են ժամանակ, որ տեղեկատվական պատերազմը, որը մղվում էր Հայաստանի դեմ, ինքը մղվում էր միաժամանակ մի քանի մի ֆրոնտով եւ մի քանի նպատակեր հետապնդում։ Առաջինը դա բարձրները փորձում էին սեվասնել ยุโรպական միությունը, ներկայացնել այնպես, որ հենց որ դուք մտնեք այնտեղ, ձեզ բոդուք բոլորը դեգ դառնալու այստեղ լինելու են միասեր համոզություններ եւ այլն եւ այլն եւ փլուզվում է անթարապես մեր տંતեսությունը, այսինքն մարդիկ փորձում էին մեզ համոզել, ինչքան վատա դա լինելու։ Ե դաวะ լինելու երբ որ մենք մտնենք մյաքային միություն Ինչու են նրանք դեր ამ մասին խոսում, որովհետեւ այն մարդկանց, ովքեր վարում են քաղաքատվական պատերազմներ եւ ռոպագանդա են վարում, շատ կարեւոր է բացի վախեցնելուց կոհակարակորթին կամ լսարանին, որը որի հետ նրանք աշխատում են, նաեւ փորձել ձերբերել այնտեղ դաշնակիցներ, այսպես ասած կոլաբորանտներ, խոսելով մենակ ռիսկերի մասին, որովեբանի նրանք չեն հասնի։ Նրանք դրա համար խոսում էին այն դրա մասին, որ միանալով մաքսային միությունը մենք օրինակի համար ստանալու ենք մեր միգրանտների աշխատանքային իրավունքների ավելի հեշտ ապարզեցում Ա, են եթե լավ հիշեք այն ժամանակ ծագեց հայկական վարորդական իրավունքների թեման եւ խնդիրը հա որը հենց այդպես արհեստական ծագեց եւ մենք հասկացեցինք որ մաքսայինիյցուն մտնելուց հետո այդ խնդիրը կջերվի մես խոսում էին նրա մասին, որ 150-ից 170 միլիոնանոց շուկայը մեր մոտ ազատ հասանելիության մեջ լինելու։ Վերջապես հենց սեպտեմբերի 3-ին Վլադիմիր Պուտինը հայտարարեց մոտավորապես 15 միլիարդ ռուբլի, որը այն ժամանակով անում էր մոտ 5 միլիարդ դոլար հայաստան պատրաստող ներդրումների մասին։ Խոստացավ ու կցեց իդեպ, ինչպես եւ ոչ առաջին անգամ, բայց առհասարակ այդ խոստումը աղել էր, սկզբից խոստանում էին երկաթուղու մեջ այդ փողը ներդնել, խոստանում էին հետո Ռոսնեֆտի միջոցով նաերիտի մեջ ներդնել ու վերа Ինչու է խոսքը դրա մասին, չի այլ այն մասին, որ մեզ տալիս են խոստումներ, որպեսզի ոչ միայն վախեցնեն արևմուտքի զարգացումով, այլ նաև շահագրգռեն հայ ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման մեջ։ Հիմա կանք մեր օրերը փորձենք վերլուծել, թե ինչպեսի տեղեկատվական քաղաքականությունն է վարում այդ բոլոր Մարգո Սիմոնյանները, Սալավյովները ու մնացածը հայաստանի հարցում։ Դուք տեսնում եք get մի հատ դրական սիգնալ, որը այնտեղից ուղարկվում է։ Դուք տեսնում եք, որ մեզ ասեն օրինակի համար, որ եթե դուք մտնեք միացյալ պետության կազմ, ձեր համար լավ ալինելու, որով հետո դուք կստանալու եք ինչ-որ լրացուցիչ profit-ներ եւ benefit-ներ, չէ՞։ Դուք չեք տեսնում։ Միակ բանը, ինչը մենք տեսնում ենք, մենք տեսնում ենք անընդհատ բaharում Հայաստանի բոլոր պոզիցիաների եւ բոլոր այն հարցերի, որոնք փորձում են կապ հաստատել արևմուտքի հետ։ Սա խոսում է այն մասին, որ եսպես ասած, միավորված կամ միացյալ պետություն Հայաստ որա пропаганդան, որը տեղեկատվական քաղաքականության գլխավոր տարերից megenալինելու։ Իսկ եթե բացակայում է пропагандаն, եւ եթե բացակայում է այդ օգությամբ գոնե չգիտեմ 5, 10, 20 տոկոս բանակցության լոյալ ստեղծելու ինչ որ աշխատանք դա նշանակում է որ այլ հարցanak նման քաղաքականություն այս պեսով չկա էլի և, եւ երևի թե ամբողջ այն process-ը որը գնում է պատճառանելով հայաստանի souverenության ինչ որ հորինված ռիսկերի դեմ դա ավելի շատ նմանվում է եւ հիշեցնում է we'd the dog ֆիլմը երբ որ կար հորինված патерիազմ ամերիկայի አልբանիայի դեմ որը վարվում էր զուտ տեղեկատվական մասշտաբներով եւ վարվում էր զուտ n նպատակով որเปզի բրկեր նախագահի անկնող վարկանիշը Իսկ թե ինչ ավարվում Ռուսաստանում, Հայաստանում դա նորից են կրկնում բոլոր դիրքորոշիների ռմբակոծումը։ Գիտեք, մենք անընդհատ խոսում ենք տեղեկատվական պատերազմներից խոհանալով մի այն ռոպագանդայի վրա, իսկ են քարաշության վրա, բայց քարաշությունը տեղեկատվական պատերազմների միակ բաղադրիչը չէ։ Այդ կարևոր բաղադրիչը, բայց միակը չի։ Շատ ավելի կարևոր բաղադրիչներ են այլ հոկեբանական օպերացիաները, psiop, psychological operations, ինչպես դրանք անվանում են այլ լեզուներով, էլի։ Դրանց մեթոդները ու նպատակները կարող են շատ խիստ տարբերվել այն մեթոդներից ու նպատակներից, որոնք դրվում են ռոպագանդայի հիմքում որպեսզի տարբերությունը ծածկենք, փորձենք հենց ռազմական տերմիններով դա ծածկենք, պատկերացնենք, որ մենք զինվորներ ենք, ովքեր նստած են գրամատներում եւ մեր նվիրան կանգնում են ռումբեր, եւ այդ ռումբերի հետ մեկը մեկ չանգնում են նաեւ թրուցիկներ հետրոցիկների վրա կարող է գրած լինի երկու տարբեր տեքստ։ Տեքստ համար 1 կարող է գրած լինի զինվոր հանձնվիր մեզ, մենք քեզ պարզապես լավ ճաշ կտանք եւ մնացած ամեն ինչ լավ կլինի եւ լավ կվերաբերվենք քո հետ։ Տրուցիկ համար 2 այնտեղ գրածած զինվոր քո ճնամի նստածა քո թիկունքում, դա քո գեներալներն են, որոնք լավ են ապրում եւ ճոխ են ապրում, ոչ թե դու զոհվում ես։ Տարբերությունը այդ երկու թրուցիկների մեջ մեկը այն է, որ առաջինը կարող է լինել ռոպագանդա, երբ որ քես համոզում են որ դու հազնես դաշնամուն եւ պարզապես անձնես ի վր կողմ ու ու չկրմես, հայտարարված նպատակը կարող է համանգնի հենց այն նպատակի հետ, որը իրենք են տապանդում են։ Իսկ երբ որ քես հայտարում են հետ, որ քո գեներալը քո դաշնամին ա ոչ թե մենք ենք քո դաշնամին, հայտարարված նպատակը, այսինքն այն ինչը գրած ալիստով կա, ընդհանրապես չհամանգնի նրա հետ, ինչը մտածում են քո դաշնամիները։ Նրանք չկարող են չ Այսպես հոկեբանական խաղի մեջ մտնելով ո՞վ հետ փորձել ապակողնորշել քեզ։ Հայաստանի դեմ մղվող հոկեբանական պատերազմների մեկ այլ մեթոդ եւ օրինակ կարող են լինել նաեւ ռադիոխաղերը, եթե խոսանք ռազմական терմինաբանությամբ։ Դա այն է, երբ որ դու ունես ռացիա քո ճշնամին ունի ռացա, դու գիտես որ քո ճշնամին ունի քեզ լսելու հնարավորություն եւ դու փոխանակ 10 ճիշտ կոորդինատներ եւ խոսաս քո գողնակիցների հետ ճիշտ բարերով, դու խոսում ես նրանց հետ բարի խաղով։ Դու տալիս ես նրան ք պահտակերացումը կող իրական պլանների մասին։ Օրինակի համար հիշենք վերջին ծույթերի ժամանակ ռուս քարոզիչների բահվածքը եւ այն տեղեկատվական տրուկները, որոնք նրանք անում էին Հայաստանի լսարանի հետ։ Նույն Մարգո Սիմոնյանը կան Վլադիմիր Սալովյովը շատ լավ գիտեն, որ նրանք ունեն A որ ծածար վարկանիշ Հայաստանում, բայց ինչ էին անում նրանք այդ վարկանիշի հետ։ Նրանք օգտագործում էին իրենց ծածար վարկանիշը հravirելով մարդկանց դնել ընդդիմության հանրահավաքների, հա, ինչպես մենք հիշում ենք Մարգոյի Telegram-յան գրառումը եւ Սալովյովի դրա տարածումը, հա։ Շատ լավ է մարտիկ գիտեմ, որ նրանց վարկանիշը շատ ցածր է եւ շատ լավ գիտեմ, որ նման գործողությունը ոչ թե դրդելու է մարտկանց գնալ այդ ցույցերի, այլ հակառակը հայաստանի հասարակության մեջ կրկնակի անգամ ծրցամանելու են միտքը թե ով ուն բարեկամնա, ով ռուսի շփյոն, ով չի ռուսի շփյոն եւ այլն եւ այլն։ Այսպես որ նրանք դա միեւ նույնն է անում էին, որպեսզի զարգացնեն հենց այդ բանը, բանավեճը հայկական հասարակության մեջ, որովհետեւ նրանք ցուներ նպատակ ոկնելու մեր ինդեմությանը, որքան էլ այդ ինդեմությունը թը չլինի որևէ մեկ կառուցված կառուցու որ ոչ ընդդիմություն ոչ իշխանություն ոչ հասարակական միջոց կառուցողներ նրանց պետք չեն ես չեմ զարմանա մի օր եթե նույնիսկ բարձրի որ նրանք սկսելու են նայev եկեղեցու դեմ ինչ որ քայլեր ձեռնարկել որովհետև նրանց նպատակը կրկնենք ոչ թե այն է որպեսզի հայաստանում փոխվի իշխանությունը ավելի ռուսամետի կամ ավելի, ավելի արևմտամետի այլ այն որպեսզի ոչ մի նորմալ գործունեության կառուցու հայաստանում չլինի Այստեղ դուք գիտեք հիմա ինչու են նրանք այդպես ջերմ իրանացի պ ներխուժում բոլոր հայկական օրա կարգերի մեջ, մեկնաբանում եւ ամփոփ գթալիպես ներս են կնում այնտեղ որտեղ պետք չի եւ որտեղ թվում աթե, նրանց, ա, է թե նրանց ավելորդ ներկայությունը լավ ավելի ագրգրելու հակառուսականությունը նրանց պետք է էլ գրգռել թե հակառուսականությունը թե ռուսամոլությունը եւ ընդհանրապես նրանց պետք է այստեղ անընդհատ բախումներ կազմակերպել գաղափարների եւ մրացած ամեն ինչի եւ ամբողջ ողքերությունը հայաստանի էնա որ հանրային սեկտորը եւ հանրային մտածելակերպը ենքանով է զավթած գաղութական եւ ավելի ճիշտ հետ գաղութային մտածելակերպով մենք ենքանով ենք մնացել ինտելեկտուալ առումով ռուսաստանի նախկին գաղութ որ այդ մարտիկ ցավոք սարտի դառնում են հայաստանում օրակարգ թելադրոգ Դուք հասկանում եք, որ Մարտա Մարգարիտա Սիմոնյանը, որը ընդամենը մի շաբաթ առաջ, ասում էր, ինչ լավ կլիներ, որ մենք Սիբիրի վրա աթոմային ռումբ պայթացնենք եւ վերադառնանք քարեդար, որը ծիծաղի առարկա է, թե ռուսական կարոշչա մեքենայի համար թե նույնիսկ նույն ռուսական նույն շատ ու շատ էլիտաների ներկայացուցիչների համար, այսօր 1 գրառումով կարողո՞ւմɑ խառնել հայաստանի բոլոր խաղակարտերը։ Այդա այդ խոսում այն դրա մասին, որ ոչ մի souverenություն, առաջին հերթին մտքի souverenություն հայաստանը ունի, ու չի ունենալու ոչ մի իրական souverenություն այնքան ժամանակ, մինչև մենք չհասնենք մտքի souverenության։ ու չսկսենք տարբերել ռոպագանդիստների կայլերը իրական քաղաքականությունից, չսկսենք լսել այն մարդկացով, ովքեր մեզ հետ խոսում են հագիստոնով, ոչ թե բղավում են ինձ վրա, եւ չսկսենք ամենակարևորը առաջնորդվել մեր գործողություններով, ոչ թե էմոցիաներով ու վնասներով, այլ մտքով։ Շնորհակալություն, ծեսություն եւ լավ եղեք։